Հայաստանում կա 953 գյուղ, այդ գյուղերից 34-ում ընդհանրապես մարդ չի ապրում, 352 գյուղում ապրում է մինչև 500 մարդ, 177 գյուղում 500-ից 1000 մարդ, 292 գյուղում ապրում է 1000-ից 3000 մարդ, 68 գյուղում ապրում է 3000-ից 5000 մարդ, 30 գյուղում ապրում է 5000-ից ավել մարդ։ Այսինքն Հայաստանի գյուղերի բնակչությունը բավականին տարբերակված է, կան մի քանի տասնյակ գյուղեր, որտեղ ապրում են մի քանի հազար մարդ, եւ կան մի քանի հարյուր գյուղեր, որտեղ ապրում են մոտ 10 անգամ ավելի քիչ, ընդամենը մի քանի 100 մարդ։ Եվ այս փոքր գյուղերում կրթական, առողջապահական, մշակութային, տնտեսական ենթակառուցվածքները բավականին ցածր արդյունավետություն ունեն, ինչի արդյունքում այդ գյուղերի բնակչությունը այնտեղից դուրս է գալիս եւ գնում է դեպի այլ գյուղեր կամ քաղաքներ ավելի որակյալ ենթակառուցվածքների սպասարկում ունենալով։ Դրան այնուհետև հաջորդում է, որ այդ ենթակառուցվածքները ավելի ցածր արդյունավետությամբ են աշխատում եւ որը շղթայական էֆեկտով բերում է այդ գյուղերի ավելի արագ դատարկման։ Մենք կարծում ենք, որ Հայաստանում պետք է մշակվի ռազմավարություն, որ Հայաստանի Հանրապետության գյուղերի բնակչությունը պետք է լինի նվազագույնը 500 մարդ։ Եվ այդ ուղղությամբ կառավարությունը պետք է բնակիչների եւ տնտեսության համար բավականին արդյունավետ արտոնություններ սահմանի այդ գյուղերի վերաբնակեցման եւ այնուհետեւ որակյալ ենթակառուցվածքներ ունենալու նպատակով։ Արդյունքում Հայաստանի Հանրապետության բոլոր գյուղերը պետք է ունենան կյանքի որակի նույն մակարդակը, ունենալով որակյալ կրթություն, որակյալ առողջապահություն, որակյալ մշակութային եւ նաեւ տնտեսական ենթակառուցվածքներ ունենալու հնարավորություններ։